Միչալոս դիկին Վարդապետյան, պարոն Քյարամյան, ինչ ունենք նախաքննության հետ կապված։ Մեծ արգո պարոն Վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, այսօր առավոտյան արդեն ձերբակալվել է առաջին անձը, ում նկատմամբ հանրային քրեական հետապնդում է հարուցված։ Թույլ տվեք նախաքննության շահից ելնելով չբացահայտել այն անձանց հաջորդականությունը, ում նկատմամբ այս գործողություններն իրականացվելու են։ Դատախազությունը ամենօրյա ազգողությունը իրականացնում զինդատախազի մակարդակով գործընթացի նկատմամբ և սահմանված կոնկրետ ժամկետներ կան քննությունն ավարտելու, ամբողջական քննություն իրականացնելու ուղղությամբ։ Դրա մասին պարբերաբար պարոն Վարչապետ, ես ձեզ զեկուցում եմ և նախաքննության շահից ելնելով այս պահին ուղղակի չեմ բարձրաձայնի։ Բոլոր անձանց նկատմամբ նաև խափանման միջոցի հարցերն են քննարկվելու և կան դրա ուղղությամբ ստրատեգիական արդեն լուծումներ, համադրվում են կանոնադրությունները, կանոնագրքերը, բոլոր բլանկետային նորմերը և քրեայրավական արգելքները հասկանալու համար, թե ով ինչ չի արել նաև անվտանգության կանոններն ապահովելու տեսանկյունից։ Բացի այդ, զեկուցեմ պարոն Վարչապետ, որ 23/01/2023 թվականին զինդատախազի կողմից հրաման է արձակվել բոլոր կայազորների զինվորական դատախազներին ամենասեղմ ժամկետում տրամադրել տեղեկատվություն բոլոր զորանոցներում, այդ թվում տեղակայված զորանոցներում 2020 և 2022 թվականի ռազմական գործողությունների արդյունքում տեղափոխված զորանոցներում տեղակայված զորամիավորումների կենցաղի և կենցաղավարման կանոնների հետ կապված, իհարկե հրշեջ ծառայությունները և հրավտանգ նյութերի հետ աշխատանքը առաջնայնությունն է, բայց ցանկի մեջ ներառված են մյուս բոլոր անվտանգային կանոնները ևս և կեցավայրի կահավորման հետ կապված մյուս բոլոր հարցեր, օրինակ ինչով են ապահովված ծածկերը, օրինակ կա արդյոք երկրորդ ելք, որպեսզի երբևէ թակարդի էֆեկտ չստեղծվի, ինչպես որ այս ողբերգության ընթացքում մենք ակնատես եղանք։ Այս կապակցությամբ պարոն Վարչապետ, նաև տեղեկացնեմ, որ դատախազությունը մանրամասն հաղորդագրություններով սովորաբար հանդես է գալիս, բայց այս իրավիճակում մենք էլ ավելի մանրամասն հասարակությանը անընդհատ կտեղեկացնենք կատարվող քննության բոլոր ստուգվող վարկածների ուղղությամբ, որպեսի քննության արդյունքներում մենք չունենանք սև խորոչներ, ասեկոսեներ և բամբասանքի մակարդակի փորձագիտական կարծիքներ։ Ես հենց դա եմ ուզում հարցնել, ինչ ենք մենք թաքցնում հանրությունից, որտեվ երբեմն տպավորությունն է, որ ինչ-որ լրատվականների հետևում ես, որ այստեղ նախաքննությունը և կառավարությունը զբաղված է այդ դեպքի շուրջ ըստեղության ամեն ինչ թաքցնելով, ինչ ենք թաքցնում, այն ինչ որ մենք հրապարակային ասել ենք, ինչն է, որ չնայած ինչ որ ասել ենք, որ սրանք նախնական վարկածներ են, ինչ ենք մենք թաքցնում հանրությունից և ինչ կարող ենք թաքցնել և ինչու պիտի թաքցնենք, ինչ ա պարզել նախաքննությունը։ Ոչ մի բան մենք չենք կարող թաքցնել և մտադրություն չունենք թաքցնելու, չբացահայտել է անձանց անունների, ընդամենը նպատակ ունի ապահովելու այդ անձանց փախուստի բացառման հնարավորությունը, իրականում։ Ես ուրիշ բան նկատում ունեմ, որ որոշ մարդկանց մեկնաբանությունը կարդում ես, այս տպավորությունը, որ այդ հրդերը ոչ թե իմ նկարագրած կամ մեր նկարագրած բենզինի 5 լիտրանոց տարայի օգտանալու գործմամբ է բանարվել, պատճառով է բռնկվել, այլ ինչ-որ ընդհուպ, չգիտեմ ինչ է տեղի ունեցել, այլ բան են, ինչ-որ այլ բան է տեղի ունեցել։ Թույլ տվեք, զեկուցել ես կապակցության, որ ձեր կողմից հրապարակված վարկածը այս պահին կենսունակ վարկածն է, ստեղության մյուս բոլոր վարկածները ստուգվում և բացառման կանոնով իհարկե քննությունն իրականացվում է, բայց հիմնական վարկածը, որի շուրջ այս պահին նաև քննությունն իրականացվում է և կարծես թե այս պահի դրությամբ մենք ունենք ապացույցների այն բազան անհրաժեշտ, որով նաև մեղադրանք ենք առաջադրում, կառավարության նիստի ընթացքում հրապարակված այդ հիմնական վարկածն է, բայց կրկնում եմ, որ հասարակությունը անընդհատ այդ հարցը բարձրացնում է բոլոր վարկածների ուղղությամբ, քննությունն իրականացվում է, որպեսզի հետո հանկարծ չհնչեն կասկածներ, որ մենք որևէ վարկած չստուգեցինք, որը հանրությունը քննարկում։ Ընդ որում ուզում եմ ընդգծել, որ եթե նույնիսկ կառավարության նիստում ինչ-որ բան հնչել է, դա որևէ մեկը այդ հնչածով
սահմանափակված կամ կաշկանդված չէ, որովհետև ինչ որ հնչել այդ պահին ինչ տեղեկություն ունեցել ենք, մենք հանրության հետ կիսում ենք, կիսել ենք եւ կկիսենք։ Նկատի ունեմ, եթե հանկարծ պարզվի, որ կառավարության նիստում հնչացի, եթե հանկարծ 180 աստիճան հակառակ բան ա եղել իրական, դրանում մենք դրանով կաշկանդված չենք, որովհետև մենք հանրության հետ հաղորդակցության մեջ ենք։ Այս առումով պարոն Քյարամյան, բանն եք ավելացնելու։ Մեծագույն վարչապետ ըստ էության դիկին գլխավոր դատախազը ամբողջությամբ ներկայացրեց իրավիճակը, ես ավելի պարզ ուզում եմ երկու բառով հավելել, որ բոլոր արձակնված վկաները, ովքեր ոչ այս պահ արձակնվել են, ուղիղ վկայում են այն մասին, որ ի սկզբանե առաջ քաշված վարկածը, բենզինով վառարանը վառելու վարկածը հիմնավորվում է, ասեմ ավելին, երկու օր առաջ օրապահը, որ անմիջականորեն ականատես է եղել դեպքին, եւս ցուցմունք է տվել եւ հիմնավորել է այդ վարկածը։ Այսինքն ամեն ինչ շատ պարզ է եւ այլ բաներ փնտրելու ակնկալիքները կարծում եմ այդքան էլ ազնիվ չեն։